Կապիր ամրագոտին և պին բռնվիր։ Կայծակնային արագությունը քեզ տանելու է դեպի անհավատալի շահումներ։ Հետևիր սլաքներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ free spin-ներ։ Օրական մեկ անգամ պտտիր անիվն անվճար։ Հաջարաբետ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է։ Այս պահին տաղավարում զրուցել եմ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ պարոն Մելքոնյան մեզ մոտ հյուրընկալվելու համար։ Գանք մի հետաքրքիր թեմայից, սկսենք զրույցն այդտեղից։ Սուրբ Սոֆյան ուզում են մզկիթ դարձնել, ինչպես հասկանում ենք, հայ ճարտարապետի վերանորոգված գմբեթի տակ նամազ պետք է հնչի, այո։ Այո, խնդիրը հետևյալն է, որ Սուրբ Սոֆիայի տաճարը, ինչպես համարվում է ուղղափառ քրիստոնեական աշխարհի գլխավոր սիմվոլներից եւ կենտրոնը, այնպես էլ համարվում է թուրքական, այսպես զավթողական պատմության կամ զավթողական քաղաքականության ամենակարևոր խորհրդանիշներից մեկը, երբ 1453 թվականին գրավելով Կոստանդնուպոլիսը, թուրք սուլթան Մեհմեդ II-ը Սուրբ Սոֆիան դարձրեց մզկիթ։ Եվ երկար դարեր, մինչև 20-րդ դարի սկիզբ, այն ծառայել է որպես մզկիթ, եւ 1935 թվականին արդեն հանրապետական Թուրքիայում նախագահ Քեմալ Աթաթուրքի նաև որոշմամբ այն վերածվեց մզկիթի։ Այստեղ տարբեր վարկածներ կան, որ Թուրքիայում գնում էր աշխարհիկացման process, հանրապետական Թուրքիայի սկզբունքներից էր լաիցիզմը, աշխարհիկացումը եւ նաև սա իբրև թե քայլ էր ուղղված քրիստոնեական աշխարհին, որ կարևոր այդ տաճարը դառնում է թանգարան եւ մինչեւ մեր օրերը այն թանգարանի կարգավիճակով Ստամբուլի եւ Թուրքիայի գլխավոր տուրիստական, այսպես կետերից մեկն էր, բայց սրա տակ կա նաեւ գաղափարախոսական շատ կարևոր ընկալումներ, մասնավորապես մի քանիսը եթե փորձենք առանձնացնել, առաջինը այն է, որ թուրքական հասարակության մեջ, քաղաքականության մեջ այդ զավթելու, դիմացինին թշնամուն նվաստացնելու այդ պրինցիպը կամ սկզբունքը շատ մեծ տեղ ունի, հետևաբար քրիստոնեության կենտրոններից մեկի վերածումը մզկիթի, դա հաղթանակ է իրենց ընկալմամբ, իսլամի հաղթանակն է քրիստոնեության անդեպ, Օսմանյան կայսրության հաղթանակն է բյուզանդական կայսրության նկատմամբ եւ նաեւ իրենց այսպես մշակութային եղեռնի ցեղասպանության մտածողության դրսևորումներից։ Եվ երկրորդ հանգամանքը, որ ասում են, որ Էրդողանը շատ հարցերում փորձում է նմանվել երկրի հիմնադիր Քեմալ Աթաթուրքին, բայց վերլուծաբանների մի մասը, ես էլ ավելի հակված եմ այդ կարծիքին, որ նա ուզում է նմանվել եւ անցնել Աթաթուրքին, բայց դառնալ ոչ թե աշխարհիկ Աթաթուրք, այլ իսլամական Աթաթուրք։ Եվ շատ հարցերում Էրդողանը փորձում է նմանվել նախորդ դարերի սուլթաններին։ Մի քան օրինակ իր նախագահ դառնալուց հետո առաջինը նա այցելեց Սուլթան Սելիմի երեզման, որը հայտնի է իր դաժան, այսպես արշավանքներով, իսլամի տարածմամբ եւ այլն, համարվում է թուրք առաջին խալիֆը, այսինքն իսլամի հոգևոր նաև առաջնորդ։ Եվ հիմա կարծում եմ Էրդողանի այս քայլը, իսկ Սուրբ Սոֆիայի տաճարը մզկիթի վերածելու քայլը բխում է Էրդողանից, ուղիղ եւ անուղղակի։ Այսինքն վերջնական որոշում կայացնողը կայացնողը ոչ, իրավական համակարգն է, դատական համակարգն է։ Դա օֆիցիալ թերևս։ Այո, օֆիցիալ, բայց Էրդողանը սրանով փորձում է նմանվել Սուլթան Մեհմեդ II-ին, այսինքն իր իսլամամետ կերպարի մեջ ավելացնել եւս մի շտրիխ, որ 1453 թվականին մզկիթ դառած Սուրբ Սոֆիան կրկին մզկիթ է դառնում իր կառավարման օրոք, իսկ աշխարհիկ հակա, այսպես ասած, իսլամական Աթաթուրքի ժամանակ այդ գլխավոր հաղթանակի սիմվոլը փաստորեն վերացել էր։ Եվ հարցը ինչու է հենց հիմա նորից վեր բարձրացել, ինչ է փոխվել։ Կարելի ասել, որ Թուրքիայում իսլամական պոպուլիզմի ծաղկման, այսպես փուլերից մեկն է հիմա։ Էրդողանը շատ իր առջև դրված քաղաքական նպատակներին հասել է եւ հիմա իմ կարծիքով այդ իսլամական պոպուլիզմի, եթե կարելի ասել մի այլ փուլն է, որտեղ նա ավելացնում է իր քաղաքական իմիջին նոր կետեր,
օրինակ նա առաջինն է, որ արել է այսինչ քայլը, նա առաջինն է, որ հրաժարվեց Աթաթուրքի նախագահական նստավայրից, կառուցեց իր ուրույն նախագահական նստավայրը, փոխեց այդ այսպես ասած սիմվոլներից մեկը, ինչպես օրինակ Սպիտակ տունը փոխվի մեկ այլ նախագահի կառավարման օրոք կամ Կրեմլը։ Նա Ստամբուլում կառուցում է շատ մեծ մզկիթ, որից տեսանել է ամբողջ քաղաքը եւ ասում են, որ այնտեղ է լինելու իր վերջին հանգրվանը, այսինքն իր դամբարանն է արդեն կառուցում եւ այս կոնտեքստում բնական է, որ պետք է իսլամամետ այդ հատվածին կամ հասարակության մեծ հատվածի ցանկությունները, նպատակներին հագուրդ տալու համար արվեր նաև շատ կտրուկ քայլ եւ այդ քայլերից մեկը Սուրբ Սոֆիայի տաճարի ուրեմն մզկիթի վերածելն է, սա նաև իմ կարծիքով որոշակի մարտահրավեր է քրիստոնեական աշխարհին, մարտահրավեր է եվրոպական, ընդհանրապես քաղաքակրթությանը, այլ եւ Էրդողանը այն կերպարներից է, որ դնում է շատ բարձր պլանկաներ, եթե այսպես ասած քաղաքական ու փորձում է հասնել դրան։ Սա նման կետերից մեկն է եւ կարծում եմ նաեւ կապված է իր անձնական ամբիցիաների հետ։ Մեր արձագանքը եւ քաղաքական եւ եկեղեցական ինչպիսին պիտի լինի, ինչպես այն պետք է դրսևորվի։ Տեսեք, մեր արձագանքը ես կարծում եմ մի քանի առումով շատ տեղին կլինի։ Առաջինը շատ հայտնի փաստ, որ մենք քրիստոնեությունը առաջինը պետականորեն ընդունած ազգ ենք, իսկ Սուրբ Սոֆիայի տաճարը համարվում է, ինչպես ասացի, քրիստոնեության սիմվոլներից մեկը։ Երկրորդ, որ մենք պայքարում ենք ընդհանրապես ինչպես ցեղասպանությունների դեմ, եթե կհիշեք նույն 100-ամյակի ցեղասպանության 100-ամյակի այսպես կարգախոսներից մեկն էլ ընդհանրապես ոչ ցեղասպանությունների, ոչ միայն հայոց ցեղասպանության, այլև ընդհանրապես։ Եվ Հայաստանը փաստորեն ստանձնում է պետության դեր, որը պայքարում է ընդհանրապես համամարտկային այդ չարիքի ցեղասպանությունների դեմ։ Եվ դրա մի բաղկացուցիչ մասն է կազմում մշակութային եղեռնը, այսինքն քրիստոնեական տաճարների վերածումը մուսուլմանական տաճարների կամ այդ տաճարների պղծումը, քանդումը, ոչնչացումը եւ այլն։ Եվ կարծում այս նույն կոնտեքստում Հայաստանը կարող է որպես ցեղասպանությունները դատապարտող առաջամարտիկ պետություն դատապարտի մշակութային եղեռնի հերթական օրինակը եւ զուգահեռները մեզ մոտ բազմաթիվ են, այսինքն ինչպես Անիի մայր տաճարը օֆիցիալ համարվում է մզկիթ թուրքական փաստաթղթերում, այնպես էլ մեր ուղղափառ հույն եղբայրների փաստորեն մայր տաճարը պատմական դառնում է մզկիթ։ Եվ մենք տեսնում ենք հիմա օրինակներ, երբ տարբեր ազգային ամոլական խմբեր մզկիթի, այսպես մուսուլմանական աղոթքի արարություններ են անում Աղթամարի Սուրբ Խաչվանքում, Անիի մայր տաճարում եւ Սուրբ Սոֆիան դրանցից հաջորդն է։ Եվ մյուս հանգամանքը, որ հայ առաքելական եկեղեցին որպես համաշխարհային, այսպես քրիստոնեական ամենահին եկեղեցին եւ համաշխարհային քրիստոնեության համերաշխության ուրեմն կետերից մեկը եւ առաջամարտիկներից մեկը կարծում եմ իր զորակցությունը պետք է հայտնի եղբայրական ուղղափառ եկեղեցում։ Մենք տեսանք արդեն Ռուսաստանի համայն Ռուսիա պատրիարքը դատապարտեց Հունաստանի հոգևոր առաջնորդը, նույն Կոստանդնուպոլսի հունաց պատրիարքը բավական կոշտ դատապարտող հայտարարություններից, ես կարծում եմ, որ եւ քաղաքական առումով, այսինքն մեր արտգործ նախարարի կամ միգուցե ավելի բարձր եւ եկեղեցու մակարդակով պետք է հնչի քննադատություն, միգուցե սպասում են, որ օֆիցիալ հայտարարվի մզկիթ, նոր անեն հայտարարություն, միգուցե արտգործ նախարարությունը դրա համար է սպասում։ Իմիջիայլոց երբ է հայտարարվելու արդեն իսկ որոշումը։ Այսօր արդեն բավական վերջնաժամկետ ամսի 15-ն է, բայց այն պահին, երբ մենք հիմա խոսում ենք, որոշման շուրջ բավական ակտիվ քննարկումներ գնում են եւ ենթադրվում է, որ կարող է որոշումը լինել նաեւ այսօր կամ վաղը եւ ամենայն հավանականությամբ ես կարծում եմ, որ դրական է լինելու, տեսեք, իրենք պահպանել են ինչ որ պրոցեսներ, նախագահը դիմել է իրավական որոշակի ինստանցիաների, որպեսզի նրանք որոշում կայացնեն եւ այլն, բայց երբ որ մենք նայում ենք քաղաքական վերնախավի հայտարարություններին եւ պատկերացնում ենք Թուրքիայի քաղաքական իրավիճակը, երբ նախագահ Էրդողանի խոսքերը ենթակա են կատարման, այլ ոչ թե քննարկման,
կարող ենք ասել, որ շատ մեծ է հավանականությունը, որ որոշումը կլինի, որ Սուրբ Սոֆիայի տաճարը թանգարանի կարգավիճակից փոխեն մզկիթի կարգավիճակի, եթե 2-3 այսպես կարևոր անձանց հայտարարությունների ուշադրություն դարձնենք, օրինակ Թուրքիայի արտարադատության նախարարը հայտարարեց, որ սա իրավական առումով էլ սխալ է, որ Սուրբ Սոֆիայի տաճարը մզկիթի կարգավիճակ չունի։ Իբրահիմ Քալենը, Թուրքիայի նախագահի խոսնակը եւ բավական լուրջ դեմք քաղաքական համակարգում հայտարարեց, որ անպայմանորեն այն պետք է դառնա եւ քննադատում են, որ դա տուրիստական կետ է եւ պակասեն այցելուները, հայտարարեց, որ ընդհակառակը երբ որ վերածվի մզկիթի այցելուները կավելանան, այցելու ասելով նա համարում էր նաեւ հավատացյալներին, այսինքն այստեղ էլ իսլամական այդ պոպուլիզմի ինչ որ տարը կար եւ այլ ուրեմն գործիչներ անգամ ընդդիմությունը թուրքական շատ դեմ չի կարողանում արտահայտվել, որտեղ հասարակական տրամադրությունները խոսում են հակառակի մասին եւ ընդդիմադիր քեմալական կուսակցության լիդերը, որի փաստորեն հիմնադիր Քեմալ Աթաթուրքի ժամանակ է այս տաճարը վերածվել թանգարանի, անգամ ընդդիմության լիդերը շատ կոշտ չի արտահայտվում դեմ Էրդողանի որոշման, այսինքն կարող ենք ասել, որ լուր համաձայնություն կա եւ թուրքական մշակութային եղեռնի տրամաբանությունը շարունակում է գերիշխող մնալ հասարակության եւ փաստորեն պետական վերնախավի մակարդակով։ Պարոն Մելքոյան, այս ամենը Էրդողանի այս քայլերը իրենց տրամաբանությունը կարելի է առասարակ դիտարկել Թուրքիայի տարածաշրջանում ունեցած հավակնությունների համատեքստում։ Կարելի է մասամբ դիտարկել ինչ կոնտեքստում, որ Թուրքիան ձգտում է իսլամական աշխարհի միանձնյա լիդեր դառնալու, իսլամական այսպես համերաշխության կենտրոն դառնալու եւ նաեւ այսպես քաղաքական առումով Ստամբուլը նախկինում եղել է իսլամական աշխարհի եւ հոգեվոր եւ քաղաքական կենտրոն։ Չնայած հոգեվոր կենտրոնը բնականաբար համարվում է մուսուլմանի համար Մեքքան, ուրեմն կապված Մոհամմադ Մարգարեի հետ, բայց դարեր շարունակ Կոստանդնուպոլիսը կամ Ստամբուլը եղել է այդ կարգավիճակով, այսինքն ամենամեծ իսլամական պետության մայրաքաղաք, սկսած 1516 թվականից, երբ սուլթանները նաև վերցրեցին մուսուլմանների հոգևոր առաջնորդի տիտղոսը, խալիֆի տիտղոսը, նույն իմ նշած Սելիմ առաջին սուլթանից, փաստորեն Ստամբուլը դարձավ նաև հոգևոր առաջնորդի նստավայր, փաստորեն մի անձի մեջ միացված էր քաղաքական եւ հոգևոր իշխանությունը եւ այդ առումով Էրդողանը հիմա ձգտում է վերականգնել այդ նախկին ընկալումը եւ կարելի է սա համարել նաեւ տարածաշրջանային նրա նկարտումների կայացման գործում եւս մի շտրիխ։ Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները չի կարելի ասել, որ այս պահին հարթ են, անգամ որոշ դեպքերում այն բավականին լարված են բնորոշում եւ իմիջիայլոց Միացյալ Նահանգներն էլ չի թաքցնում, որ այնքան էլ կողմ չէ, համաձայն չէ այս տաճարը մզկիթի վերածելու, այո։ Պոմպեոն անգամ հայտարարել էր, որ Այա Սոֆիայի կարգավիճակի փոփոխությունը իր երկրի դեմ դիտարկում է որպես այդ զարմանահրաշ շինության ժառանգության նսեմացումը։ Իմիջիայլոց վերլուծաբաններ էլ կան, արևմտյան մամուլն էլ գրում է, որ սա հատուկ Դոնալդ Թրամփի դեմ է արվում այն պատճառով, որ Երուսաղեմը ճանաչվել է, պաշտոնապես ճանաչվել է Իսրայելի մայրաքաղաք։ Այս համատեքստում ինչ կարող եք ասել։ Սա իսկապես այդպիսի թելեր պարունակում է իր մեջ։ Անպայմանորեն, քանի որ քաղաքականության մեծ քաղաքականության մեջ այսպես սիմվոլիկ խորհրդանշական տարերի վրա հենված մեսիջները ընդունված են եւ բազմաթիվ օրինակներ կան եւ ես կարծում բացասական դրական մեսիջների եւ ես կարծում եմ, որ սա նման օրինակներից մեկն է, որ ինչպես մենք քիչ առաջ խոսեցինք, որ սա նաեւ մարտահրավեր էր ուղղված արևմտյան աշխարհին, արևմտյան քաղաքակրթությանը, քրիստոնեական աշխարհին եւ անպայմանորեն այստեղ կարելի է տեսնել այդ հակադրությունը։ Ուղղակի բացի Ամերիկայից բնականաբար այստեղ շատ կարևոր է լինելու Ռուսաստանի դերը, ինչպես ասացի, պատրիարքը համայնք Ռուսիա արդեն հայտարարություն արել է, բայց վստահ եմ, որ պետք է հետևի նաեւ քաղաքական հայտարարություն Ռուսաստանի կողմից, առնվազն երկու առումով։ Առաջինը այն, որ Ռուսաստանը ուղղափառ աշխարհի գերտերությունն է եւ երկրորդ խորհրդանշական առումով, որ Ռուսաստանը իրեն համարում է երրորդ Հռոմ, երկրորդը
Բյուզանդիայից հետո, երբ որ մենք նայում ենք պատմությանը, շատ կայսրեր, կայսրուհիներ միշտ ձգտել են Կոստանդնուպոլիսը ազատագրել եւ Սուրբ Սոֆիայի տաճարը համարվել է այդ ազատագրման, ինչպես խաչակրաց արշավանքների ժամանակ, այնպես էլ ռուս-թուրքական պատերազմների ժամանակ Սուրբ Սոֆիայի տաճարը համարվել է այդ ազատագրական պատերազմի խորհրդանիշ, ազատագրենք Սուրբ վայրերը, ազատագրենք Սուրբ Սոֆիայի տաճարը։ Կարծում եմ, որ նաեւ այս պատմական հիշողության առումով պետականության, ռուսական պետականության տեսանկյունից անպայմանորեն լինելու են հայտարարություններ, լինելու են Ռուսաստանում չեն ողջունում այս քայլերը։ Չեն կարող ողջունել, որովհետև սա նաև հարված է ուղղափառ քրիստոնեությանը եւ հարված է բյուզանդական քաղաքակրթությանը, որի որոշակի ժառանգորդ համարվում է, ինչպես ասացի, Ռուսաստանը։ Ամեն դեպքում, եթե որոշումը կայացվի այս զարմանահրաշ տաճարը դարձնելու մզկիթ, հայ-ռուսական հարաբերություններ, ռուս-թուրքական հարաբերություններում դա ինչ կարող է արժանալ, թե որևէ նշանակություն չի ունենալու։ Այստեղ երկու հանգամանք կա, մեկը, ինչպես ասացի, Ամերիկայի կողմից այս հարցի առաջ քաշելը ավտոմատ կամ ինքնաբերաբար ենթադրում է Ռուսաստանին նույնպես ինչ-որ հայտարարություն կամ քայլ անել, այսինքն կարող ենք ասել, որ ամերիկյան հայտարարությունը ինչ-որտեղ դրդում է Ռուսաստանին անել քայլեր, նաև բարոյական առումով, որ դու որպես ուղղափառ երկիր պետք է հայտարարություն անել կամ բնակչության մեծամասնությունը ուղղափառ եղող երկիր։ Եվ մյուս հանգամանքը, որ ռուս-թուրքական հարաբերություններում մշակութային եղեռնը ցավոք սրտի շատ այսպես առաջնային կամ օրակարգային տեղ չի զբաղեցնում։ Տեսեք, ռուսական տարբեր հուշարձաններ Թուրքիայում կամ քանդվել են կամ վերածվել են մզկիթի, օրինակ նույն Կարսում կա հայտնի ռուսական եկեղեցի, որ վերածվել է մզկիթի Սարիղամիշում եւ այլն եւ այլն։ Բայց մեծ քաղաքականության մեջ դրանք օրակարգային հարցեր չեն, եթե նույնիսկ հարցրել են առաջնային Այո, իսկ օրինակ Հունաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերություններում, օրինակ նույն Սուրբ Սոֆիայի տաճարը գերկարևոր նշանակություն ունի, այսինքն կարելի է ակնկալել Հունաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների լարման, կարելի է ակնկալել այլ ուղղափառ երկրների կողմից որոշակի հայտարարությունների եւ ել եմ ասում, Ռուսաստանը ստիպված է լինելու ինչ որ քայլեր ու հայտարարություններ անել, բայց կարծում եմ ռուս-թուրքական հարաբերություններում դոմինանտ են ավելի ռեալ պոլիտիկ խնդիրները, իսկ մշակութային, սիմվոլիկ եւ այլ այդ խնդիրները ցավոք սրտի ավելի ստորադասված են։ Ինչու եմ ասում ցավոք սրտի, որովհետեւ այս հարցում եւս հայ-ռուսական շահերը կարող են համընկնել, որովհետեւ մենք շատ լավ գիտենք հայ ռուսների եւ թուրքերի մի պահ բարեկամ լինելը, մի պահ թշնամի լինել։ Մի օր բարեկամ են, մի օր թշնամի։ Բայց ամեն դեպքում նույն Արևմտյան Հայաստանում ցեղասպանությունից հետո կամ 18 թվականից հետո հավասարապես քանդվել, պղծվել են հայկական եւ ռուսական պաշտամունքի վայրերը, եկեղեցիները եւ այլն, այստեղ մենք ինչ որ առումով նաեւ բախտակիցներ ենք։ Պարոն Մելքոնյան, մի միջանցիկ հարց եւս Միացյալ Նահանգներում հայոց ցեղասպանության հուշարձանի այդ պղծումը, որ տեղի ունեցավ, ԱՄՆ Սպիտակ տան մամուլի խոսնակը հայտարարություն երբ արել էր, օգտագործել էր հայոց ցեղասպանություն եզրույթը, իհարկե եղել են պարզաբանումներ, որտեղ ուղղակի խոսքի սայթաքում էր եւ այլն եւ մեծ կարեւորություն պետք չէ տալ դրան, բայց ձեր կարծիքով արդյոք դա խոսքի սայթաքում էր թե ոչ եւ ինչ որ չափով միգուցե Միացյալ Նահանգների ինչ որ ազդակ էր Թուրքիային նույն Սոֆիայի տաճարի հետ կապված, թե չարժի։ Տեսեք, այդ հարցում ցավոք սրտի այստեղ շատ հիմնավոր եզրակացություններ անելը մի քիչ անշնորհակալ գործ է, ինչու բացատրեմ։ Առաջինը մի կողմից մենք պետք է հասկանանք, որ մեծ քաղաքականության մեջ մանավանդ բարձրաստիճան պաշտոնյաների խոսքում պատահական բառեր, պատահական արտահայտություններ չեն կարող լինել։ Այսինքն մի կողմից մենք պետք է ենթադրենք, որ սա մեսիջ էր հայոց ցեղասպանություն տերմինի կիրառման, սա սպառնալիք էր Թուրքիային, սա ինչ որ մեսիջ էր տարբեր հարցերի հետ կապված, բայց մյուս կողմից կա նաև մյուս ծայրահեղությունը, որ իրոք կարող է այդ անձը, այդ աղջիկը, ուրեմն շիկահեր այդ խոսնակը սխալված լինել, ուղղակի, եւ ես որ ավելի շատ հակված եմ նրան, որ
այդ հուշարձանը կոչվում է հայոց ցեղասպանության հուշարձան, եթե չեմ սխալվում։ Այո, այգել գուցե հնարավոր չէ։ Այսինքն հնարավոր էլ չէր այլ կերպ անվանել այդ հուշարձանը։ Միգուցե պետք է այսպես կոնսպիրոլոգիային այդքան տեղ չտալ եւ չփնտրել մեսիջներ, այլ տեսնել ուղղակի զուտ հուշարձանի անվան, այսպես օֆիցիալ անվան շեշտադրում, բայց նաեւ այս վիճակն էլ կարելի էր ինչ որ կերպ օգտագործել ինչ որ այլ, այսպես ասած, զարգացումների կոնտեքստում։ Ամփոփենք զրույցը, վերադառնանք Հայաստան եւ արդեն անդրադառնանք մեր եկեղեցուն։ Հեղափոխությունից հետո եկեղեցու շուրջ մեկ անգամ չէ, որ որևէ զարգացում է տեղի ունեցել, սուր մեկնաբանություններ են հնչել իշխանական падգամավորների կողմից հակառակ թևից եւ իշխանությունները այս ընթացքում ճակերտներում վաստակել են մեղադրանք առայն, որ դուք հարվածում եք եկեղեցուն այս կամ այն միջոցով կաթողիկոսի հարցներ ժամանակին արծացվում, հիմա էլ հայ եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման հետ կապված կա խնդիր։ Կրթության, գիտության, մշակույթի նախարարությունը գտնում է, որ այս առարկան ինքնին որպես առանձին առարկա նպատակահարմար չէ դպրոցներում ուսուցանել աշակերտներին, այն կարող է լինել օրինակ պատմության դասագրքի որևէ բաժնում կամ այդպես ընդհանուր պատմության մեջ աշակերտները կարող են անցնել։ Դուք ինչ տեսակետ ունեք։ Դուք կարծում եք, որ այս առարկան պետք է մնա, այն եղել է այս տարիների ընթացքում արդյունավետ թե ոչ, եւ առհասարակ այն կապ ունի եկեղեցու պատմության հետ։ Տեսեք, առնվազն 3 առումով փորձեմ պատասխանել։ Առաջինը ես դպրոցներում չեմ դասավանդում, բնականաբար չգիտեմ այդ առարկայի էֆեկտիվությունը, այսինքն ինչքանով է առանձին դասավանդումը էֆեկտիվ, բայց ես ունեմ հետևյալ տեսակետը, որ հայագիտական առարկաները պետք է ունենան առանձնահատուկ կարգավիճակ Հայաստանում եւ դպրոցներում եւ համալսարաններում եւ արդեն հարցի մյուս կողմն է այդ առարկաների դասավանդման ոճի, մեթոդաբանության, դասագրքերի եւ այլնի բարելավումը։ Այսինքն չպետք է շղթել, որ միգուցե կան խնդիրներ դասավանդման ոճի կամ էֆեկտիվության հետ կապված, բայց այն, որ այդ առարկաները պետք է ունենան առանձնահատուկ կարգավիճակ, իմ կարծիքով այստեղ երկրորդ, այսպես տրամաբանական կարծիք լինել չի կարող, քանի մենք ապրում ենք այս երկրում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, քանի այստեղի բնակչության մեծամասնությունը հայ առաքելական քրիստոնյաներ են, եւ նույն խնդիրը, եթե կհիշեք, ամիսներ առաջ եղավ նաեւ ԵՊՀ-ում, երբ նույն կրթության նախարարությունը առաջարկել էր այսպես ասած ակադեմիական ազատությունների քողի տակ հայոց լեզվի, հայոց պատմության դասավանդումը դարձնել ոչ պարտադիր, ես այդ ժամանակ իմ տեսակետը հայտնել եմ եւ համալսարանում եւ մեր գիտխորհրդում եւ մամուլում, ես իմ կարծիքը մնում է անփոփոխ։ Հայագիտական առարկաները, հայոց լեզու, հայոց պատմություն, հայ եկեղեցու պատմություն եւ այլն պետք է ունենան գերակա դիրք եւ պետք է ունենան առանձնահատուկ նշանակություն մեր կրթական համակարգում։ Երկրորդը, որ եկեղեցու պատմությունը առանձին դասավանդել, այստեղ ինչքան որ ես հասցրել եմ ծանոթանալ, պետք է լիներ քննարկում եկեղեցու եւ կառավարության միջև եւ այդ քննարկումը փաստորեն տեղի չի ունեցել, եթե չեմ սխալվում, Մայրաթորի դիվանապետը այդպես հայտարարեց եւ կարելի էր ուղղակի քննարկումն անել, լսել եկեղեցու կարծիքը եւ միգուցե գալ մեկ այլ ընդհանուր հայտարարի։ Եվ միայն մեղադրողի դերում հանդես գալը նախարարության կամ կառավարության կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ, մեղմ ասած ճիշտ չէ, եթե դուք թերացել եք եւ չեք կազմակերպել հանդիպումը եկեղեցու հետ քննարկումը, ապա պետք չէ հիմա մեղադրել հակառակ կողմին, ցավոք սրտի կողմեր այստեղ կան, որ նրանք չեն ընդունում արդեն ձեր հրապարակած չափորոշիչները։ Եվ երրորդ հանգամանքը Էլի մենք պետք է վերադառնանք կոնսպիրոլոգիայի դաշտ եւ տեսնել արդյոք այդքան պատահականություններ հնարավոր է մեկ շղթայի մեջ։ Դուք նշեցիք 2018 թվականի դեպքերից հետո իշխանափոխությունից հետո եկեղեցու հանդեպ, կաթողիկոսի հանդեպ մենք բոլորս տեսել ենք, մենք զգացինք, որ այն արգելակները, որ բարոյական արգելակներ մենք ունենք, որ չի կարելի եկեղեցում վիրավորել, որտեղ այն անձեռնմխելի է, կաթողիկոս է եւ այլն, այդ բոլորը վերացան եւ սկսեցինք շատ ակտիվորեն
քննադատել եւ եկեղեցուն, եւ վեհափառին, եւ այլ առանձին հոգեվորականներին, մյուս հանգամանքը հայոց լեզվու, հայոց պատմություն առարկաների հանդեպ այդ վերաբերմունքը ոչ պարտադիր դառնալու, հիմա հայ եկեղեցու պատմության առարկայի, քաղաքական տարբեր գործիչների հայտարարությունները ոչ միանշանակ կապված եկեղեցու հետ իրենց դավանանքային պատկանության հարցը, կարծեմ աթեիստներ կան եւ այլն, այլ ողնորոշում ունեցողներ, եւ եթե մենք այս ամբողջ եւ նաեւ եկեղեցուն ու հոգեվորականների ներքաղաքական խնդիրների մեջ ներգրավելը, որ դուք նախկինների ժամանակ եւ այլն կամ ինչու է հայտարարություն լինում Քոչարյանի համար, ինչու են եկեղեցականները մտնում դպրոցներ։ Այո, հոգեվորականի համար նախկին ներկա կարծում եմ չի կարող լինել, եթե եկեղեցին պետք է համագործակցի պետության հետ։ Հիմա այդ ժամանակ ով է նախարար, ով է վարչապետ, ով է նախագահ, հոգեվորականները պետք է նրանց հետ համագործակցեն եւ հոգեվորականներին համար էլ ներկա նախկին, ես կարծում ամենամեծ սխալներից է կամ նույն հոգեվորականի ներկայությունը դպրոցում այդքան բուրըն արձագանքներ տվեց մեր պաշտոնյաների մոտ։ Ես կարծում եմ այս ամբողջ է, որ տեղավորում ենք մի տրամաբանության մեջ եւ դրան ավելացնում ենք, թե ովքեր են այս օրենքների, այսպես ասած, հեղինակները կամ մասնակիցները, նույն կրթության նախարարության տարբեր պաշտոնյաներ, նույն կրթության նախարարի խորհրդականը, որը շատ հուզվում է, երբ որ ապրիլի 23-ին այրում են Թուրքիայի դրոշը, ուրեմն ջահերով երթի ժամանակ այդ նույն մարդը այս օրենքներում ինչ որ մի դերակատարում ունի եւ համարել, որ այս ամբողջը պատահականություն է, դա էլ ճիշտ չէ։ Եթե ոչ պատահականություն է, ապա ինչ է։ Եթե ոչ պատահականություն է, ապա ես կարծում եմ, որ եթե մենք վերադառնանք ավելի լայն քաղաքական հարթություն, ինձ համար կան 3 կարևոր հիմքեր։ Առաջին, Թուրքիան սպառնալիք է Հայաստանի համար։ Քիչ առաջ խոսեցինք աշխարհաքաղաքական հարցերին, հիմա Թուրքիան տեսեք, Սիրիայում որոշ տարածքներ օկուպացրեց, դե ֆակտո այդ տարածքները թուրքական են, Իրաքում է շատ ակտիվ գործողություններ անում, Լիբիայում, գիտենք հիմա շատ ակտիվ է Թուրքիան ռազմական առումով, եւ կարծում եմ, որ հաջորդ հանգրվանը լինելու է թուրքական այսպես ծավալապաշտական նկրտումների Կովկասը, մասնավորապես Հայաստանը։ Եթե մենք նայում ենք իրենց տարբեր քարտեզների, տարբեր ծրագրերի, անպայմանորեն լինելու է հաջորդը Կովկասը։ Երկրորդ հանգամանքը, ինչ է պետք Հայաստանի այսպես դիմադրողականությունը կամ հայկական խնդիրը շատ հեշտ լուծելու համար։ Երկու բան։ Հայկական հասարակությանը զրկել արժեքներից, համոզել, որ Թուրքիան թշնամի չէ, որ կան լավ թուրքեր, ներել թուրքերին եւ այլն եւ այլն։ Եվ էլի ոչ պատահական, արդյոք պատահական էր, որ ազգային ժողովի ամբիոնից խոսում են լավ թուրքերի մասին։ Եթե սա էլ միացնենք այն նախորդ տրամաբանական շղթային, ապա այստեղ նույնպես այդ հարցականները գնալով ավելանում են։ Եվ բոլորս հասարակության անդամները, այդ թվում ես որպես մասնագետ, իրավունք ունեմ այս հարցականները, այս հարցերը բարձրացնելու եւ պարտավոր են պատասխանատուները այս հարցերին տրամաբանական պատասխաններ տալ, այլ ոչ թե ինչ-որ վերամբարձ, կամահրական, արհամարական, ամենագետի, այսպես դերի մեջ մտած ինչ-որ վերամբարձ հայտարարություններ անել։ Ուրեմն հայ հասարակությանը, եթե մենք զրկում ենք արժե համակարգից, եկեղեցին արժեք չէ, եթե մենք զրկում ենք հերոսներից, բոլոր գեներալները հանցագործներ են եւ բոլորը թալանչիներ են։ Եթե մենք զրկում ենք նախկին հերոսներից, Նժդեհը հերոս չէր, մյուսը հերոս չէր, բոլորը ուրեմն ինչ որ խնդիրներ ունեն եւ այլն, մենք կորցնում ենք մեր պաշտպանվելու դիմադրողականության զգոնություն։ Սա երկրորդ հանգամանքն է, որ կարող է նպաստ լինել թուրքական ծրագրին, այսինքն Թուրքիան թշնամի չէ, այդքան էլ վատը չեն թուրքերը, մենք էլ զգոնությունը մեր թույլատրում ենք։ Եվ երրորդ հանգամանքը հակառուսական տրամադրությունների աճ Հայաստանում, նույն այդ անձինք մի քանի տարի առաջ Ռուսաստանի դեսպանատան դիմաց միտինգ էին անում, պահանջելով Նավալնուն ազատ արձակել եւ այլն։ Նույն այդ անձինք, որոնք այս օրենքներն են գրում, Թուրքիայի դրոշի այրվելուց են շատ վատը զգում։ Փաստեր են, չէ՞ սրանք ի վերջո։ Վիդեոներ կան, որ ամեն ինչ ապացուցում են եւ հակառուսական տրամադրությունների աճը այլ խնդիր է այդ հարաբերություններում
հայ-ռուսական հարաբերություններում եղած անվտանգության կոմպոնենտը մեր պետականության համար լիովին այլ խնդիր, այսինքն մենք չենք կարող վտանգել մեր պետականության անվտանգությունը, որի երաշխիքներից մեկը հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններն են, նույն 102-րդ ռազմաբազան է եւ այլն եւ այլն։ Մենք չենք կարող այստեղ լինել ռուսամետ, մենք միայն պետք է լինենք հայամետ, բայց եթե Թուրքիան այսօր Լիբիա է ներխուժում, ինչն է նրան կանգնեցնելու մտնել Հայաստան։ Եվ ինչու ենք մենք անընդհատ օրակարգ բերում նույն ռազմաբազայի հարցը, հակառուսական տարբեր երևույթներ, բնականաբար կան օբյեկտիվ խնդիրներ, բնականաբար դրանք պետք է քննարկվեն, քննադատվեն եւ այլն, բայց միտումնավոր որոշակի շրջանակների կողմից, շատ հստակ որոշակի կենտրոններից ուղղորդվող մարդկանց կողմից անընդհատ այս թեման արծարծելը ուղիղ համեմատական է մեր անվտանգության հետ։ Պետք է ուղղակի սառը նայել այս ամենին եւ տեսնել, որ գլոբալ ծրագրերում թուրքական 3 կոմպոնենտները, հայ-ռուսական հարաբերությունները, Թուրքիայի ընկալումը եւ թուրքական հասարակության խեղաթյուրված ընկալումը մեր հասարակության մեջ եւ մեր հասարակության մեջ արժե համակարգի նվազումը, արժեքների նվազումը, դրանք մեկ ընդհանուր բաղադրիչ են եւ ուղիղ համեմատական են մեր պետության, մեր պետականության գոյության հետ։ Այնպես որ կարծում եմ սրանք շատ լուրջ խնդիրներ են եւ դրա համար է երևի որ հասարակությունը կամ որոշ շրջանակներ այսպես ցավոտ են արձանագրում արձագանքում այս խնդիրներին։ Միգուցե հայ եկեղեցու դասավանդման խնդրում կան ձևակերպումների հստակեցման կարիք, բայց այդ ամեն ինչը պետք է լինի հրապարակային եւ ուղղակի ինչու եկեղեցու հետ չեն քննարկել։ Այսքան հարց, ինչու այդ հանձնաժողովը ձևավորվել է եկեղեցի պետություն, ինչու այդ հարցը այնտեղ չեն քննարկել, ինչու նիստ չի կայացել։ Դե միգուցե առաջիկայում 2 տարվա մեջ։ Փաստորեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանն էր։ Կհանդիպենք։